Շնորհակալություն հարցերի համար, կամ սկզբից գեյների հետ կապված, դե ինչպես բոլորս տեղակենք, դեկտեմբեր ամսին ուրախալի լուր ունեցանք, որ մեկ 3 տասնյակից ավել մեր գեյները վերադարձան Հայաստան, և Հայաստանը իր կողմից 2 ադրբեջանցի փոխանցեց հենց ադրբեջանական կողմին, ինչ վերաբերվում է, թե Հայաստանը ինչ պրոցեսներ է իրականացնում դեռևս Ադրբեջանում գտնվող գերիների հետ կապված, հիմնականում դա արտաքին գործերի նախարարության կողմից իրականացվելիք դիվանագիտական աշխատանքն է, այսինքն մանրամասն մեր դեսպանների միջոցով, նաև միջազգային հարթակներում ներկայացնել հենց բուն, ինչ է տեղի ունեցել, ովքեր են այդ մարդիկ, նրանց քաղաքական անցյալը, անցած ճանապարհը, և նաև բնականաբար հենց Կարմիր Խաչի գործընկերների միջոցով այցելությունները, և ինչպես Պամուլի հաղորդագրություններից ինքներդ եք տեղեկանում, կապի հաստատումը ժամանակ առ ժամանակ հարազատների հետ, սա այն դիվանագիտական, այսպես ասած, ուղիներով տարվելիք աշխատանքն է, բայց նաև միջազգային իրավական հարցերով կառավարության ներկայացուցչությունը ինտենսիվ աշխատանք իրականացնում բազմաթիվ միջազգային ատյաններում, մասնավորապես դատական ատյաններում, որտեղ որ միջթորդություններով և հայցապահանջներով հենց մեր հայազգի ներկայացուցիչներին փորձում է պաշտպանել և իրավունքները վերականգնել. Ես համոզված եմ, որ այդ աշխատանքները, որոնք տարվում են, իրոք մեծացավալ են, և առաջիկայում արդեն հնարավորություն կունենանք, թե միջազգային ատյանների կողմից հաստատված որոշումներով ներկայացնել, թե ուր ենք հասել։ Ինչ վերաբերվում է ձեր երկրորդ հարցին, անկեղծ ասած, մեր թվականակը մենք հենվում ենք այն տվյալների վրա, որը ներկայացվել է քնչական կոմիտեի կողմից, ընդեղ կարող է թյուրըմբռնում լինել, որովհետև բնականաբար ադրբեջանական կողմը դրանց մի մասին ռազմակերի չի համարում, իսկ հայկական կողմը այլ մոտեցում է ունենում, դրա համար եկեք մենք բոլորս առաջնորդվենք այն տվյալների հիման վրա, որը հենց ներկայացնում է քնչական կոմիտեն, որը որ բոլոր այդ գործերով ունի արդեն նախաքննական պրոցեսներ և հստակ տվյալներ։ Հայաստանի կողմից ձեռնարկվելիք միջոցները բնականաբար և դիվանագիտական և միջազգային դատական ատյաններում, այո, բոլորը նույնն են, և կապված ձեր երկրորդ հարցին, ուղղակի ընդհանրապես արդարադատության նախարարության տիրույթում չի, և մանրամասն ինֆորմացիայի կարողանան տալ այլ գերատեսչությունները։ Ինչ վերաբերվում է Հռոմի ստատուտի պրոցեսներին, նախ ամենակարևոր գործընթացը, որը մեկնարկը տրվել է, դա հենց օրենսդրական փաթեթի մշակումն է, այսինքն վավերացումից հետո կան բազմաթիվ իրավական նորմատիվ ակտեր, որոնք որ մենք պետք է ընդունենք կամ փոփոխենք եղած օրենքները,
Այդ առումով մենք ուսումնասիրել ենք տարբեր երկրների փորձը, մասնավորապես Վրաստան ունի համանման օրենսդրություն, առհասարակ առանձին օրենք, բայց նաև 4-5 առաջատար երկրների փորձ ենք ուսումնասիրել, և առաջի քայլը դա հենց նոր օրենսդրության մշակումն է, միջազգային փորձագետների հետ աշխատելն է, իսկ ձեր հարցը, թե ինչպես պետք է Ռոմի ստատուտը օգնի նախկինում տեղի ունեցած ռազմական հանցագործությունների վերհանմանը, պրոցեսը հետևյալն է. Կան դատախազական և քնչական գործիքակազմեր, և մենք մեր նախաքննական մարմինները ուսումնասիրելով այդ հանցագործությունները, հավաքելով այդ ինֆորմացիան, նաև հնարավորություն ունեն ներգրավել միջազգային դատախազներին և իրավապահներին, ով որ նույնպես գալով Հայաստան կամ թղթերը ուսումնասիրելով մասն են դառնում այդ վարույթների, և այս դեպքում արդեն Հայաստանը իր այդ հենց այդ ռազմական հանցագործությունների նախաքննական պրոցեսներում միայնակ չէ, և ներգրավում են միջազգային առաջատար վարորդ իրականացնող մարմին։